Հրապարակ թերթի տեղեկություններով Արցախի պատգամավորները պայմանավորվել են 3 շաբթի օրը ազգային ժողովի նիստ հրավիրել։ Եթե ֆորս մաժոր եւ Հայաստանի իշխանության միջամտությունը չլինի, այն կկայանա։ Մտադիր են անել փակ ֆորմատով նիստից հետո հանդես գալ հայտարարությամբ։ Պատգամավորները կքննարկեն նիստում Արցախի հարցով միջազգային հանձնախմբի ձևավորման հարցը, որը Վարդան Օսկանյանի գաղափարն է։ Օրենքի ուժով ձևավորված հանձնախմբի առաքելությունը կլինի Արցախի հարցը միջազգային հարթակներում ներկայացնելը։ Նախատեսում են նաեւ միջազգային փորձագետ ներընդգրկել, գրում է Թերթը։ Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով քնչական կոմիտեի կենտրոնի քնչական բաժինը հրավիրվել Երևանի ավականու կին անդամներից մեկը։ Երևանի քաղաքապետարանում կայացած ավականու սկանդալային նիստում միջադեպի գործով հարցակնության է հրավիրվել Երևանի ավականու Մայր Հայաստան խմբակցության անդամ Սոնա Աղեկյանը։ Աղեկյանն այսօր ևս հրավիրված է քնչական կոմիտե հարցակնության, գրում է Թերթը։ Փաստերթը գրում է Ծաղկաձորում գտնվող Golden Palace հյուրանոցային համալիրի պաշտոնական բացումը տեղի կունենա դեկտեմբերի 23-ին։ Թերթի տեղեկությունները սպասվում է ճոխ միջոցառում արտերկրից եւ Հայաստանից բավականին ներկայացուցչական հյուրերի մասնակցությամբ։ Ավելին, համալիրը արդեն ամրագրումներ է անում։ Օրինակ, Ամանորի շոուին արդեն իրենց մասնակցությունն են հաստատել մեծաթիվ ճանաչված աստղեր, գրում է Թերթը։ Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով Վահագն Խաչատուրյանը վերջին շրջանում ձեռք է բերել գերթանկարժեք զրահապատ ավտոմեքենա։ Փաստորեն նախագահի կորտեժը, ի տարբերություն վարչապետի կորտեժի, թեև մահաբեր չէ, սակայն մնացած առումներով չի զիջում պատավատապետության գլխավոր հովանավոր Նիկոլ Փաշինյանի կորտեժին, գրում է Թերթը։